Valerikos ir manekamnes, dogdytume kamekrosti postscriptum haortuma. Aisorim zrutsagis nas ganjovoy patgavor, hoyda fraktsia irekavar, yev hoyda byurayan tam varovanisan, planovanisan shnoragatsin vor amazayanerek masnaktsel mer haortmana. Zez asen vor hartsere shat shat en, yev parzapes kkhntrey etes blis rejimov patasxalen, yev im yev hayrostadogneri hartserin. Verchin hagavaki zamanak duk Արմատական ընդդիմության դիրքերից հանդես եկաք եւ պահանջեցիք իշխանապահություն։ Այսինքն դուք պահանջում եք նախագահի հրաժարականը այլևս։ Ոչ, անիմաստ են գտնում միայն նախագահի հրաժարականով սահմանափակվելը։ Մենք կարծում ենք, որ սիստեմային փոփոխություն պիտի լինի ողջ իշխանությանը եւ ամենակարևորը կառավարման մեթոդաբանությունը պիտի փոխվի։ Որտեղ եթե նախագահը փոխվի, անհատը, անձը փոխվի, բայց դառնա նախագահ նոր անձը, այն նույն մեթոդներով, որոնցով սովորաբար Հայաստանում նախագահ են դառնում, ոչինչ չի կարողանալու փոխել։ Էլի կունենանք ինքնա բավարարված կառավարություն, բացարձակապես հանրության շահերով չմտահոգված չինովնիկների դաս, մարսպետներ եւ այլն եւ այլն, որևէ բան չի փոխվի, եթե մենք որպես խնդիր մեր առջև դնենք միայն նախագահի հրաժարականը։ Լավ, հրաժարվեց, հետո ընտրության մեխանիզմները, փողը, ադմինիստրատիվ ռեսուրսը, գողականները, թաղային ավտարիցետները դրանք էլ են հրաժարական տալու, դրանք չէ՞, կարծես թե։ Ոչ, ուրեմն նշանակում է, որ նոր նախագահը կբարձրանա այդ աստիճանավանդակով նույն մեթոդներով եւ վերջում հայտնվելով վերևը անելու է նույնը, այդ ձևով պետք չի։ Այդ չդովնիկերի դասի մեջ կային նաեւ դաշնակցականներ, չէ՞։ Կային, այո։ Եվ մարսպետներ եւ նախարարներ, նրանք տարբերվում էին մնացած դասից։ Ես չէի ասի, որ կարդինալ կերպով, այսինքն այնպես չի, որ նրանք Նորվեգիայում էին նախարար աշխատում, իսկ մնացածները Հայաստանում։ Դաշնակցականներն էլ էին Հայաստանում աշխատում, ենթարկվում նույն կանոններին, բյուջետային սեղմումներին, Ֆիննախի որոշումներին եւ այլն եւ այլն։ Բայց այնուամենայնիվ տարբերվում էին։ Ես դա կարող եմ ասել եւ դա հիմա է երևում, երբ ժողովուրդը տարբեր մարզերում կամ տարբեր նախարարություններում գալիս ու ասում, «Վա ինչ լավ էր ձերի ժամանակ»։ Մեծ մասը կարող է ձևականության համար դա ասում, բայց նրանց մեջ առնվազն մի քանիսը կան նաև, որ անկեղծ ու ազնիվ մարդիկ են։ Իհարկե 90-91-92 թվականները ֆանտաստիկ ստարտ էր, եւ եթե այն ժամանակ ծառը ուղիղ տնկեին, հիմա փարթամ կլիներ մեր պետականությունը։ Ցավոք սրտի ծառը ծուռ աճեց։ Հիմա, այսինքն, մի մասը առաջարկում է կտրենք, նորը տնկենք, ժամանակ չենք ունենա, չենք հասցնի տեսնել այդ նորը, որովհետև հարևանության, դու հարևանությունը մեզ ձեզ հայտնի է, կարծում եմ, նաև մեր նույն ծուռով։ Հա, էսա, եւ այդ առումով ես չեմ կարծում, որ մենք հաջող ենք, ուրեմն պետք է կամաց, դանդաղ աշխատենք, այստեղ ցնցումները չեմ կարծում, որ որևէ բան փոխեն, բայց միևնույն ժամանակ իշխանությունները, ժողովուրդն էլ պետք է հասկանան, որ եւս 1-2 այն ձևի ընտրություն, ինչպիսին Հայաստանում արդեն սովորել ենք, եւ դրանից հետո նույնիսկ ինքը ընտրության փաստը չէ այդքան կարևոր։ Սահակաշվիլին էլ նենց մի շատ դեմոկրատական ձևով չեկավ իշխանության, բայց այսօր մենք լսում ենք, որ Վրաստանը զարգանում է։ Պարզ բան այդ մարդը հասկացել, օրենքը կամ գործում է բոլորի համար, վատ օրենքը նույնիսկ, կարևոր չի օրենքը լավն է թե վատն է, ես վաղուց արդեն լավ օրենքի եւ վատ օրենքի մեջ տարբերությունը տեսնել չեմ ցանկանում, դա որտեղ այդքան էլ կարևոր չի։ Միայն կարևոր է մի բան, որ օրենքը լինի բոլորի համար, դա է օրենքի միակ առանձնահատկությունը։ Եթե բոլորի համար է, ուրեմն նա կա, ուրեմն նա կարելի է բարելավել, եթե վատն է։ Բայց եթե բոլորի համար չի, իսկ Հայաստանում բոլորի համար չի, նշանակում է այդ օրենքը պարզապես չկա, եւ այս իմաստով բացարձակապես էլ կարևոր չի, լավն է, թե ոչ, այսինքն։ 2003 թվականը եւ առավելևս 2008 թվականի ընտրությունները նույնպես եղել են այնպես, ինչպես դուք արդեն նկարագրեցիք։ Այնուամենայնիվ դրանից հետո դուք կոալիցիա եք կազմել, մտել եք իշխանության մեջ, դուք չեք ընդվզում ընտրությունների նման ձևի դեմ։ Գիտեք, ընդվզում էինք, եւ եթե ես ձեզ հիշեցնեմ նախ, որ ոչ մի ընտրություններից հետո մեր կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամը չի ստորագրել վերջին, այսպես ասած, վավերացման տակ, ընդվզել ենք բացահայտ, ընդվզել ենք կուլուարներում, եւ բայց միևնույն ժամանակ միշտ մտքներիս է եղել, ասենք, Յուլիուս Էվոլայի
ասիդլաց ծիգրը գաղափարը, որ միգուցե կարելի է, միգուցե հնարավոր է զսպել, կաշկանդել եւ ճիշտ ուղու վրա դնել իշխանությունը, եթե մեջն ես, եթե ցատկում ես նրա մեջքին, սրանց մեջքին ցատկել չի լինում, սրանք այսինքն վերջը մենք հասկացանք, որ բոլորովին անհնարին չէ իշխանության մեջ լինելով ինչ որ բաներ ուղղել, գոնե կամած կամած այդ դանդաղ շարժը կատարել, բայց նա կատարվում է նախ այնքան դանդաղ, որ աննկատելի է եւ ավելի հիասթափության է բերում ժողովրդին, որտեղ ժողովուրդը չի տեսնում այդ դանդաղ քայլերը, չի տեսնում այդ փոքրիկ փոփոխությունները, բայց տեսնում է քեզ իշխանության մեջ եւ այստեղից նա ավելի է հիասթափում։ Այս առումով մենք հասկացանք, որ հավանաբար այդ ճանապարհը թեև միգուցե ինչ որ փուլում իրեն արդարացնում էր, բայց դադարեց իրեն արդարացնել 2008 թվականին։ Այսինքն մենակ հայ-թուրքական հարաբերությունները չեն, որ ձեզ ստիպեց ընդունել։ Չէ, այս վաղ թե ուշ սա պիտի լիներ, բնական է։ Ուղղակի մենք հասկացանք, որ վերջապես նայեք, երբ մենք դուրս էինք գալիս կոալիցիայից, այն ժամանակ բազմաթիվ հայտարարություններ մեր կողմից արվեցին, որտեղ իհարկե մի մասով գնում էր բովանդակային անալիզը, թե հայ-թուրքականը ինչ է ներկայացնում, որտեղ են վտանգներ եւ այլն, ինչպես տեսակ այդպես էլ եղավ, բայց դա էս թողնում է մի կողմ, բայց կար նաեւ ֆոն, ես հատկապես բազմաթիվ այդպիսի հայտարարություններ ինքս եմ արել, ասելով, որ մեզ համար ընդունելի չի մեթոդաբանությունը, որով իրենք աշխատում են։ Այսինքն, եթե հանկարծ գիշերը կոալիցիոն պարտներներին չհարցնելով դուք կարող եք այսպիսի բան անել, եթե նույնիսկ դա լավ բան է, եթե դուք կարող եք առանց հարցնելու կոալիցիոն հուշագիրքը 22 կետից վերջապես, համաձայնություններ կան, անդամ ունենք անվտանգության խորհրդում, այսինքն, եթե դուք մեզ չեք հարցնում ու անում եք դա, սա նշանակում է, որ վաղը դուք կարող եք ևս մի նման որոշում կայացնել չհարցնելով ձեր կոալիցիոն պարտներներին, ու այս դեպքում խոսքը մենակ մեր մասին չի, իրենք իրենց կուսակցություններն էլ չեն հարցնում, այս մեթոդը աշխատանքի մեզ համար ընդունելի չէ։ Հերոստատողների հարցերին անցնենք, նրանք շատ են, ընդունում եմ կարող պատասխանել։ Դուք անընդհատ քննադատում եք Սերժ Սարգսյանին, ապա ինչու համաձայնեցիք կոալիցիայի մաս կազմել, մասամբ պատասխանեցիք այդ հարցին։ Ընդհանրապես կոալիցիան, հատկապես վերջին նախագահական ընտրություններից հետո մարտի 1-յան դեպքերը մեզ դրթեցին, պետք չի մոռացել են մարտիկ, որ մարտի այդ առաջին օրերին Ադրբեջանի կողմից ուղակի հարձակում սկսվեց, հա, կոչեց մեր մամուլը, շատ բաներ չասվեցին, բայց մոռացել ենք մենք, որ հենց այդ օրերին սկսվեցին ռմբակոծումներ եւ հարձակումներ։ Այո, այո, մենք էլ մեր բնազդում ենք որպես կուսակցություն եւ նման պայմաններում արտաքին սպառնալիքը մեզ համար շատ ավելի մեծ նշանակություն ունի, քան որևէ ինչ որ ներքին սպառնալիք չկա։ Հիմա էլ է։ Հիմա էլ կա, հիմա էլ կա։ Բայց ու գալիցայում չեք։ Չէ, բայց դե հիմա այդ սպառնալիքը արդեն բոլորովին այն այլ բնույթ է ստացել եւ այդ սպառնալիքի դեմ անհնարին չէ պայքարել կոալիցիայից դուրս, բայց երբ երկիրը գտնվում է կործանման եզրին ներքին գշտությունների պատճառով, այդ ժամանակ դու ուրիշ ելք չունես, դու պիտի ամրացնես քո պետականությունը։ Հիմա կարծում եմ, որ մեր կոալիցիոն ուժերը այնքան ինքնավստահ են իրենց զգում, որ մեր կարիքը չունեն եւ թող այդպես էլ յոլա գնա։ Ձեր նախատարած տեխնացուն Ռոբերտ Քոչարյանն է, դուք համարում եք, որ նա ավելի լավ նախագահ էր, քան Սերժ Սարգսյանը։ Ես չեմ ուզում պատասխանել այս հարցին, որովհետեւ դա կոռեկտ հարց չի, ամենալավ նախագահ գահը կարող է լինել այս երկրում իմ կարծիքով դաշնակցականը, դրա համար ես նման համեմատություններ ինձ թույլ չեմ տա։ Ուրեմն հիմա ինչպես ձեզ վստահ եք, եթե դուք իշխանության լինելու ժամանակ բիզնեսներ ձեռք բերեցիք, ժողովրդի մասին չեք մտածում, ձեր թիրախը մենակ Թուրքիան է։ Նախ ասեմ, որ չեք ուզում, մի վստահեք, ես ոչ մեկին այստեղ չեմ եկել աղերսելու, գնացեք վստահեք, ում որ վստահում եք, օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանին վստահեք, քանի որ հավանաբար նրա կողմնակիցները իշխանության մեջ լինելով բիզնեսներ ձեռք չբերեցին։ Բայց երկրորդը ես ուզում եմ ասել, ինձ կոնկրետ կարող եք ասել, այդ որ բիզնեսն եմ ես ձեռք բերել, այդ ինչ եմ ես ձեռք բերել, որ չունեի մինչև այդ, կամ ինչը չէր վաստակել իմ հայրը Գերմանիայում աշխատանքով, եւ ասեք ինձ, այդ ինչը ես ումից գողացա, որ կաշառքը վերցրեցի, ինչ բիզնես հիմնադրեցի, որ ձեր աչքը ցակում է սիրելի հայրենակից։ Ձեր անձամբ ձեր մասին եւ նաեւ ասենք մեր, այսինքն ինչ են նախընտրում, որ դաշտակցականները ապրեին տրոտուարների վրա, վրաններում, ամբողջ ժողովուրդը ապրեր, աշխատեր, վատ, լավ, կաշառք տար, վերցներ, հիանար
մեր կառավարության մեծ նվաճումներով, իսկ դաշնակցականները ապրեին վրաններում, հին 1898 թվականի արտադրության Բերդանի կամ Մոսինի հրացաններով, սարերում, ֆիդայական շորերով մանգային ու ոչինչ չունենային։ Եթե այդպես եք պատկերացնում դաշնակցությունը, ուրեմն ապրեիք 19-րդ դարում։ Խոսքը ձեր ֆրակցիայի մասին է մասնավորապես։ Կան բիզնեսմեններ այնտեղ։ Իհարկե կան։ Ինչպես ամբողջ խորհրդարանում կան, այդպես էլ մեզ մոտ կան, ընդ որում բիզնեսմեններ կան, որոնք կուսակցական են։ Բիզնեսմեններ կան, որոնք կուսակցության անդամ չլինելով հարում են մեր գաղափարներին։ Կան, այո։ Համարում եք դուք, որ երբևէ հնարավոր է հաշտո համերաշխ ապրել Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ։ Այո, ես համարում եմ, որ դա հնարավոր է, բայց դա պետք է անցնեն տասնամյակներ իրարից առանձին ապրելու, որովհետև մեզ թշնամացրել է միշտ այսպես իրար մեջ խառնված ապրելը Արևմտյան Հայաստանում, որ թուրքերն եկան ու սկսեցին կամաց-կամաց բազմանալով քրդերի հետ միասին, մեր մեծամասնության այսպես ասած դափնիները մեզանից տանել, նույն արեցին Կովկասյան թաթարները, Ղարաբաղ, Հայաստանի նաև տարածքում, Նախիջևանում եւ այլն, եւ այն կացութաձևերը տնտեսական, որ այն ժամանակ գոյություն ունեին, որովհետև մուսուլմանական երկրներին, մուսուլմանական պետական համակարգին ենթարկված լինելով հայը, իրավազուրկ էր, թե քաղաքական, թե տնտեսական առումով, այս պայմաններում հայը անընդհատ ճնշված էր, եւ ուրեմն դաս այն ինչ որ կլասիկ մարքսիզմը անվանում է դասակարգային պայքար, հայի համար նաև ազգային պայքար էր, որտեղ նրան շահագործողը կամ թուրք էր, կամ քուրդ էր, կամ թաթար կովկասյան, կամ ռուս։ Այո, մենք կարող ենք նրանց հետ խաղաղ ապրել, բայց ամենավտանգավոր բանը բոլոր բանակցությունների մեջ այդ փախստականների վերադարձ կոչվող երևույթն է։ Պետք է հաստատել խաղաղություն և չգալ իրար քթի տակ չապրել, կանցնեն տարիներ և համերաշխությունը կհաստատվի։ Փախստականների վերադարձ մերոնք ասում են, այսինքն մեր հարցուց նախարարությունը, մերոնք էլ պետք է Շահումյանի շրջան վերադառնալ, չի գիտեմ, Կիրովաբադ, Բաքու վերադառնալ, դա էլ հնարավոր չի։ Բնականաբար ոչ, եւ հենց որովհետեւ դա հնարավոր չի, մենք չպետք է թույլ տանք խոսակցություն ադրբեջանցիների վերադարձի մասին, որովհետեւ պարիտետային հավասարաչափ վերադարձ փախստականների անհնարին է, ուրեմն ավելի ճիշտ է դա ընդհանրապես տեղի չունենա եւ չքննարկվի։ Չեք կարծում, որ Հայդան այժմյան քաղաքականությունը հիշեցնում է ՕԵԿ-ին, նայել իբր ընդդիմություններ, այսինքն նկատի ունենք, որ դուք ինչ-որ իշխանության պրոյեկտ եք, որ ժամանակավորապես ընդդիմություն դառնաք, հետո էլի ասնեք իշխանության կողմ։ Դե գիտեք, եթե մենք իշխանության պրոյեկտ ենք, ապա ուրեմն մեր իշխանությունները իրենց պրոյեկտը սկսել են դեռ 1890 թվականին, երբ հայկական անկախ իշխանություն չկար։ Չէ, իհարկե դա այդպես չի, որովհետև եթե ձեզ թվում է, որ հայաղափոխական դաշնակցությանը չեն արվել շատ-շատ գրավիչ առաջարկություններ Մարտի 1-յան դեպքերից հետո կամ նույնիսկ դրանից ավելի ուշ ժամանակահատվածներում կամ կոալիցիայից դուրս գալուց հետո, ապա այդպես չի, բայց մենք ունենք մեր սկզբունքները, մենք դուրս ենք եկել ոչ թե մեր լիդերի պահվածքի համար, ինչպես օրինաց երկիրը, մենք դուրս ենք եկել, որովհետև այն ինչ անում են մեր իշխանությունները չի համապատասխանում մեր ծրագրին և մեր նպատակներին։ Եթե իշխանությունները փակեն երկիր մեդիան, ինչ կարեք։ Մենք կդիմադրենք ճիշտ այնպես, ինչպես շատերը դիմադրել են ԱՄԵԿ Plus-ի փակման պարագայում, բայց մենք դե հիմա դեռ չհասակ, մի օր կհասնենք։ Ես կարծում եմ, որ եթե նման բան լինի, այդ ժամանակ էլ կխոսենք, ես հիմա կանխավ բաներ չասեմ ավելի լավ։ Ուրեմն շատ երկար նամակ է գրել այսպես հերոս։ Եթե ուզեք մեյլի սասցեն կամ թող գրի ինձ կարդամ, որտեղ այսպես հիմա… Ես հիմա չեմ կարդա այդ նամակը, նա ձեզ սիրում է, ինձ չի սիրում, ասում է դուք ազատագրել եք։ Հա, իհարկե, հենց որ ինձ սիրում են, այդ նամակը դուք չեք կարդա։ Հիմա դեռ հարցերը կկարդա։ Ասում է, որ դուք ազատագրել եք Արցախը, ես չեմ ազատագրել, դրա համար դուք… Ես չեմ ազատագրել, այ ժողովուրդն ազատագրել։ Որ ես լավն եմ, ես համաձայն եմ, ձեր պարագան ոչինչ չունեմ ասելու, չեմ ուզում։ Չեք կարծում, որ Հոյդան պետք է ավելի սկզբունքային լինի և նպատակարմար չեք համարում ձեր շարքերից հեռացնել նրանց, ովքեր չեն համապատասխանում կուսակցության գործին և ոգուն։ Նախ այո, համարում եմ, որ այդպես պետք է անել, որովհետև
անկեղծ լինենք, հիմա չի կարող պատահի հասարակությունը հիվանդ, հասարակությունը ինչ-որ թաթախված